Ինչ անել նոթատետրի մեջ։ Առաջինը՝ կարող եք ունենալ էջ, որտեղ կփակցնեք թեյի թղթերը։ Ես ինքս ունեմ նման էջ և շատ եմ սիրում այդ էջը։ Երկրորդը՝ կարող եք հավաքել տարբեր ստիկերներ, դրանք կարող են լինել այն մրգերի վրայի ստիկերները կամ էլ ուղղակի պատահական ստիկերներ, որ ուրիշ ոչ մի տեղ չեք օգտագործելու։ Ես ինքս նման էջ ունեմ և այդ էջը շատ եմ սիրում։ Ու այստեղ հատուկ մտածելու բան չկա, դուք ուղղակի կպցնում եք, ոնց կստացվի, ու այս էջս ամբողջությամբ լրացել է, դրա համար մի հատ նորն էլ ունեմ արդեն։ Այսպես։ Հաջորդը՝ տարբեր փաթեթավորման թղթերից կարող եք կտրել հավես հատվածները և դրանք կարող եք կպցնել ձեր նոթատետրի մեջ և կարող եք դրանք անգամ դասավորել գունային գամայով, որը շատ սիրուն է նայվում, կամ ուղղակի խառը կպցնել ոնց կուզեք։ Հաջորդը՝ կարող եք հավաքել ձեր սիրելի կոնֆետների փաթեթավորման թղթերը և դրանք կպցնել ձեր նոթատետրի մեջ։ Եվ այս վիդեոյի վերջին միտքը՝ կարող եք հավաքել ձեր սրած մատիտի մնացորդները և դրանք փակցնել ձեր նոթատետրի մեջ։ Եթե վիդեոն օգտակար էր, միացեք էջին և քոմենթներում գրեք՝ կուզեք նոթատետրերի վերաբերյալ մեկ այլ վիդեո։ Պակա!